Սույն դատաքննությամբ ներկայացնում եմ տուժողի օրինական իրավունքների օրինական շահերը հանդիսանում տուժողի լիազոր ներկայացուցիչը Կարեն Արմենակի Ալավերդյան, Հայաստանապետության փաստաբանների պալատի փաստաբան։ Ուրեմն տեսեք, հանրային մեղադրողը ներկայացրեց դատաքնությունը դրամփակ անցկացնելու միջնորդությունը, դրա հիմքերն ու հիմնավորումները։ Ըստ էության, հիմնական պատճառաբանությունը վերաբերում էր նրան, որ քրեական գործի նյութերում առկային այնպիսի տվյալներ, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության ռեժիմին, մասնավորապես մեղադրյալի կողմից պետական սահմանը ապօրինի հատելու հանգամանքներին։ Այդ մասով բնականաբար համամիտ ենք, որ առկային պետական գաղտնիքի հետ առնչվող հարց էր և դատական քննությունը դրամփակ անցկացնելու որոշումը բնականաբար արդարացված էր։ Մյուս կողմից գտնում ենք, որ նույն այդ նպատակները հնարավոր էր հասնել միայն մեղադրյալի դատական քննության ընթացքում հարցաքննությունը, անհրաժեշտության դեպքում նրա նախագահական ցուցմունքը հրապարակելը միայն դրամփակ անցկացնելը, այնուամենայնիվ դատարանը թույլ տվեց տուժողի և մահացած տուժողի ընտանիքի անդամների ներկայությունը սույն դատական քննությանը, ինչ այս պահին մեզ բավարարում է։ Չէ, դուք երբ ճիշտ չեք արձանագրել, խոսքը վերաբերում է արդար դատաքննության իրավունքին, ինչը նախատեսված է, ինչպես մարդու իրավունքների հիմնական ազատությունների մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածով, այնպես էլ Հայաստանի Հանրապետության սահմանալուծությամբ և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով։ Արդար դատաքննության իրավունքը վերաբերում է ինչպես մեղադրյալին, այնպես էլ տուժողներին իրենց վերաբերելի իրավունքների և օրինական շահերի պաշտպանության հարցով, որի բաղադրատար է հանդիսանում նաև հրապարակային քննությունը։ Ավելի պարզ ասած, դա վերաբերում է այն պայմաններին, որ տուժողները և ըստ իրենց դատավարական կարգավիճակի և մահացած տուժողի ընտանիքի անդամները պետք է նրանց պատշաճ հնարավորություն տրամադրվի ներկա գտնվելու դատաքննությանը, ներկայացնելու իրենց իրավական բոլոր դիրքորոշումները, լիարժեք հնարավորություններ ապահովելու այդ իրավունքների օրինական շահերի պաշտպանության հարցում, թե չէ պետք է նաև շեշտեմ, որ և ողջ իրավապահ համակարգի հասարակական կարգը ապահովող ծառայությունների կողմից ամեն ինչը կազմակերպված էր շատ բարձր մակարդակով, դատանը նույնպես իրականացրեց, կազմակերպել և իրականացրել ողջ դատական պրոցեսը քրեական դատավարության բոլոր կանոններին լիարժեք համապատասխան, և սա նաև հստակ ուղերձ է Թշնամի պետությանը, որ նույն կամ գոնե նմանատիպ վերաբերմունք ակնկալում ենք նաև մեր ռազմագերիների և ապօրինի պահվող այլանձանց նկատմամբ ցուցաբերվող վերաբերմունքի հարցում, ինչպես տեսակ նաև տուժող կողմը ի պատիվ իրենց պետք է նշել, որ իրենց զուսպ էին պահում, հաղթահարելով իրենց այդ ամբողջ վիշտը և հուզմունքը, ամեն դեպքում ցուցաբերեցին պետականամետ մտածելակերպ, ապավինելով օրենքին և արդար դատաքննությանը, վստահենք, որ կկայացվի ճիշտ դատական ակտ։ Իսկ մեղադրյալը Մեղադրյալը այո հայտարարեց, որ ամբողջությամբ ընդունում է իր մեղքը զղջած կատարվածի համար։ Ուրեմն տեսեք, այո, քրեական դատավարությունը դատական քննության փուլը բաժանում են երկու մասի՝ նախնական դատալսումներ և հիմնական դատալսումներ։ Նախնական դատալսումների փուլին դուք մասնակցեցիք, դրա ընթացքում քննարկում են խափանմիջոցի հետ կապված հարցեր, կազմակերպչական բնույթի այլ հարցեր, ուրեմն խափանմիջոցի հետ կապված մեղադրյալին կալանքի տակ պահելու ժամկետը երկարաձգվեց 3 ամսով, մնացած կազմակերպչական հարցերը քննարկվեցին, կայացվեցին ապացուցման որոշումներ։ Հիմնական դատալսումները արդեն վերաբերում է ապացույցների հետազոտման գործընթացին, որը մենք այսօր մասամբ իրականացրեցինք, հետազոտվեցին գրավոր ապացույցները, այդ թվում իրեղեն ապացույցները և աշխատանքային ժամը լրանալու պատճառաբանությամբ, ուրեմն արդեն հետաձգվեց, նշանակվեց դատական լիստ սույն թվականի հունիսի 21-ին ժամը 11-ին։ Այո, 21-ին, ժամը 11-ին, Սյունիքի մարզի առաջինացի ընտանեկան դատարանի կապանի նստավայրը։